Բարև ձեզ, ռուս թուրքական վանդակն է, շարունակում ենք մեր պատմական դետեկտիվը, պատմական հետաքննությունը։ Այսօր կխոսենք Սևրի պայմանագրից, իհարկե կխոսենք այնպես, ինչպես որ մեր այս հաղորդման սկզբունքն է, շատ մանրամասների մեջ չենք խորանա, մեզ ավելի շատ հետաքրքրում են իմաստները, բայց այդուհանդերձ, քանի որ ենթադրում եմ, որ մեծ մասին բոլորը ենթադրում են, որ լսել եք Սևրի պայմանագրի մասին, բայց չեմ կարծում, որ այդքան լավ պատկերացում կա, թե դա ընդհանրապես ինչ է, եւ այստեղ դուք չեք մեղավոր, մեր հանրությունը չի մեղավոր, որովհետեւ մեզանում ընդհանրապես այդ սովորություն կա, չէ՞, ինչ որ բանի մասին ահավոր շատ խոսալ, ահավոր սենց ինչ որ ճորոն խոսալ, ինչ որ պաթոս մեջ դնել, ասել, անդատանալ, բայց իրական ինչ է այդ երևույթը, որի մասին խոսում ենք, տվյալ դեպքում Սևրի պայմանագիրը, առանձնապես տենց չի հասկացվում, չի բացատրվում, նորմալ չի ասում, ավելի շատ սենց կոնտեքստից կտրված, եւ կոնտեքստից կտրված ինչ-որ մի իրադարձություն է դա, եթե հանրային գիտակցության մեջ բանանենք, հա, երևի հետևենք, ստուգենք, հա, որ բոլորը գիտեն, որ տենց բան կա, եւ ինքը ինչ-որ լավ բան է, բայց ասենք ինչ է կոնկրետ իրա կոնկրետ ասենք բանի մեջ, պատմական կոնտեքստի մեջ դա ինչ երևույթ է, երևի շատ ավելի քչերը գիտեն, եւ ելեմ ասում, մեղավորը մարդիկ չեն, մեղավորը այդ ոչն է, մեզանում ընդունված այդ ոչն է, խոսել, շատ բաներ ասել, շատ բառեր ասել, բացականչական նշաններ դնել, բայց ինչ որ մի տեսակ նորմալ կոնկրետ չներկայացնել, չբացատրել ինչի մասին է ընդհանրապես խոսքը, եւ նաեւ հա Սևրի պայմանագիր եւ դրա հետ կապված նաեւ շատ են խոսում, ուրեմն այդ Վիլսոնի ամերիկայի նախագահ Վիլսոնի այդ գծած սահմանների մասին, Հայաստանի սահմանների մասին, դա էլ նորմալ չի բացատրվում, ենթադրում չի հասկացվում ավելի շատ մարդկանց մեծ մասի կողմից, թե դա ինչ էր ընդհանրապես, ինչ էր հանկարծ ամերիկայի նախագահը որոշել ուրեմն ինչ-որ սահմաններ գծել Հայաստանի համար, բարեգործությամբ էր զբաղված այդ մարդը, կոպիտ ասած պարապ էր մնացել, ինչ էր եղել։ Դա որ մի փոքր, այնքան ինչքանով որ մեր այս հաղորդման ձևաչափը ներում է, մի փոքր ամեն դեպքում ես ներկայացնեմ, թե կոնկրետ ինչի մասին է խոսքը, երբ որ խոսում ենք Սևրի պայմանագրի մասին։ Ուրեմն նախ ասեմ, որ Սևրի պայմանագիրը, հա, եթե չգիտեք, իհարկե մի մասը հասկանում եմ, որ գիտեք, բայց կարծում եմ մի մասը չգիտեք։ Դա պայմանագիր չի, որը միայն Հայաստանին է վերաբերվում։ Դա պայմանագիր է, որը մի կողմից Թուրքիայի եւ մյուս կողմից առաջին համաշխարհային պատերազմում հաղթած մեծ եւ միջին եւ փոքր տերությունների միջև խաղաղության պայմանագիր է, որտեղ Հայաստանին վերաբերում է միայն դրա մասը, կոնկրետ 6-րդ, այսպես կոչված 6-րդ սեկցիան, հա, իսկ պայմանագիրը ինքը վերաբերում է շատ այլ հարցերին նաև, այսինքն Հայաստանի մասին չի այս պայմանագիրը, այլ Հայաստանի վերաբերող հարցերը այս պայմանագրի միայն մի մասն է։ Ուրեմն, էլի մի փոքր բացատրեմ, դե առաջին համաշխարհային պատերազմից հետո բնականաբար հաղթողների եւ պարտվածների միջև պետք է կնքվեին խաղաղության պայմանագրեր։ Այն ինչը որ 1918 թվականին կնքվել են, դրանք զինադադարներ են եղել, ասենք նույն Թուրքիայի հետ 18 թվականի նոյեմբերին Մուդրոսի հաշտությունը կամ զինադադարը, հիշատակել ենք դրա մասին, երևի հիշում եք, սրանք զինադադարներն են, այսինքն զինադադարը ինչ է, դա վերաբերվում է ռազմական գործողությունների ավարտին եւ դրա պայմաններին, բայց դա բուն խաղաղության պայմանագիրը չի, այսինքն այն պայմանագիրը, որը արդեն պետք է նկարագրի այդ երկու նախկին հակամարտ կողմերի հարաբերությունը, նոր հարաբերությունը, խաղաղ հարաբերությունը նոր պայմաններում, եւ ուրեմն 1919-1920 թվականի ընթացքում կնքվում են այս խաղաղության պայմանագրերը պատերազմում պարտված, առաջին համաշխարհային պատերազմում պարտված երկրների հետ։ 5 պայմանագիր են ընդհանուր թվով, դա ընդամենը գիտեք, այդ առաջին համաշխարհային պատերազմում Գերմանիայի հետ միասին, Գերմանիան ներառյալ 4 պետություն է կրվել, ուրեմն Գերմանիան, Ավստրո-Հունգարիան, Բուլղարիան եւ Թուրքիան, բայց 5 պայմանագիր է կնքվում, որովհետեւ Ավստրո-Հունգարիայի իրավահաջորդ 2 պետություն է համարվել, Ավստրիան եւ Հունգարիան, եւ համապատասխան այդ սրանց հետ էլ առանձին պայմանագրեր են կնքվում։ Առաջի պայմանագիրը, որ կնքվեց 1919 թվականի հունիսին, դա Վերսալի պայմանագիրն էր Գերմանիայի հետ, հայտնի պայմանագիրը, շատ նվաստացուցիչ, ստորացուցիչ պայմաններով Գերմանիայի համար,
Հետո կնքվեցին ուրեմն արդեն Ավստրիայի հետ պայմանագիրը, Բուլղարիայի հետ պայմանագիրը, սրանք բոլորը 1919 թվականին, ավելի ուշ արդեն 20 թվականի առաջին կեսին Հունգարիայի հետ կնքվեց, և ամենավերջինը, ամենա այսպես ձգձգված խնդիրը Թուրքիայի հետ խաղաղության պայմանագիրն էր, որը կնքվեց 1920 թվականին, Սևրը Փարիզի արվարձաններից մեկն է, 1920 թվականի օգոստոսի 10-ին կնքվեց վերջնականապես, սա վերջինն էր այս պայմանագրերի շարքից. Մի երկու խոսքով երևի ճիշտ կլինի ընդհանուր այս պայմանագրերի հետ կապված կոնտեքստը մի փոքր ներկայացնել, որովհետև սա էլ թե ուղղակիորեն մեր թեմայի հետ կապված չի, բայց որոշակի կարևորություն ունի երանգային. Ընդհանրապես այս պայմանագրերը բոլորն էլ շատ ծանր և ստորացուցիչ էին պարտվողների համար, և նաև ընկալվում էին այս պարտված ժողովուրդների կողմից որպես անարդար, անկախ նրանից, որ պարտվել էին պատերազմում անարդար, որովհետև պատերազմի ընթացքում դաշնակիցների անտանտի, այսինքն այդ հաղթող կողմի քարոշչությունը մի քիչ, այսպես ասենք, այլ կերպ էր ներկայացնում իրենց մոտեցումները ապագա խաղաղությանը, ասենք նույն Վուդրո Վուլսոնը, այսպես շատ ավելի իդեալիստական աշխարհ էր ներկայացնում, որտեղ չեն լինի հաղթողներ և պարտվողներ, և այլն, և շատերը այս պարտված երկրների քաղաքացիներից, հատկապես Գերմանիայի մեջ քարոշչությանը հավատացել էին, և նաև դա էր նպաստել, որ պատերազմը, այսինքն դիմադրությունը մի փոքր ավելի շուտ ուրեմն դադարի, հա, նույն Գերմանիայի դեպքում, որտեղ ի վերջո Գերմանիան նույն ինքը ռազմիդաշտում այդպես չի ջախջախվել, այսինքն դեռ ասենք առնվազն 1-2 տարվա դիմադրելու ռեսուրս ուներ։ Մյուսները մի քիչ ավելի քիչ իհարկե, բայց ամեն դեպքում, և այս քարոշչությունը իդեալիստական նոր աշխարհի, որը գալու է ավելի արդար աշխարհ, ինքը ազդել է, բայց հետագայում, երբ որ արդեն կնքվեց պայմանագիրը Վերսալի, օրինակ նույն Գերմանիայի հետ կամ մյուսների հետ, սա որոշ իմաստով շոկ էր այդ ժողովրդների համար, որտեղ նման ստորացուցիչ ծանր պայմաններ իրենք չէին պատկերացնում, չէին սպասում, և իհարկե հարց ցակեց ամեն մի այս երկրի հանրության մեջ, թե արդյոք ընդունենք այս պայմանագրերը, թե պետք է որոշակի դիմադրություն ցույց տալ, որը նշանակում էր պատերազմ։ Նույն Գերմանիայում եղավ գերմանացիոնակ զինվորականների միջև նաև, կար է սրա շուրջ բանավեճ, կային կողմնակիցներ են մարդկանց, որ ասում են, ինչ պետք է ստորագրենք և պետք է նոր պատերազմի գնանք։ Ինչև է, բայց հետագա պատմության համար Եվրոպայի սա շատ կարևոր եղավ, որովհետև բոլոր այս ժողովուրդները, հիմա Թուրքիան դեռ չենք խոսում, Թուրքիայի մասին առանձին կխոսանք, բայց հատուկ էս կոնտեքստը ներկայացնում է, որ Թուրքիան, որ կոնտրաստ է Երևան սրա, հա, ուրեմն հիմա դեռ խոսում են Գերմանիա, Ավստրիա, Հունգարիա, Բուլղարիայի մասին, բոլոր այս պետություններում, այս ժողովրդների միջև, այս պայմանագրերի, ուրեմն, որոնք ընկալում են ստրկական, հա, ստրկական դիկտատից ազատվելու գաղափարը, դարձավ ըստ էության ազգային գաղափար ամբողջ այս ընթացքում, առաջին և երկրորդ համաշխարհի ուրեմն արանքում, դարձավ ազգային գաղափար, և շատ-շատ մարդկանց էր սա միավորում, ընդ որում շատ տարբեր մարդկանց, սկսած ասենք, չգիտեմ, ձախերից, մինչև ծայրահեղաչեր, այդ Վերսալի պայմանագրի և այդ ամբողջ սիստեմի դեմ, որ անարդար էր համարվում, այս բաներ, և խնդիրը դիմադրողականության հոգին էր, որ ինչպես անենք ազատվենք, այս ազատվելը այս պայմանագրից կրկնման դառնում էր ազգային գաղափար, և հիմնական քաղաքական սենսեսաս տանող ուշ, տանող միտք այս երկրներում, և խնդիրը միայն ռևանշիզմը չէր, այսինքն միայն այն չէր, որ այդ երկրները տարածքը ինչ-որ կորուստներ էին կրել, ուզում էին վերադարձնել, սա էլ կար իհարկե բոլորի մոտ, բայց որտով այստեղ տարածքներից ավելի մեծ հարցեր կային, օրինակ բաների, այդ ռեպարացիաների հարցը, այսինքն այդ պատերազմական տուգանքների, որոնակ Գերմանիան պետք է ամեն տարի վճարեր ուրեմն հաղթողների, և շատ ծանր էր երկրի և տնտեսության վրա նստում, և սոցիալական վիճակի վրա, և հիմնականում բնականաբար անապահով խավերն էին սրա, դե չնայած Գերմանիայի մեջ ժամանակ անապահով խավ շատ մեծ թիվեր, ասենք միջին դասը նախկին, ինքը շատ մեծ չափով անցնում էր անապահովների շարքը, և որտեղ հիմնական ազգային եկամուտը գնում էր ռեպարացիաների ուրեմն մարման վրա, և այլն, և այլն, և ընդհանուր այդ զգացողությունը, որ ամեն դեպքում եվրոպական պետությունների հետ նման այսպես ստորացուցիչ պայմանագրերը արդար չեն, որքան էլ մի կողմը պարտված էր, մի կողմը հաղթող։ Սա ընդհանուր դարձավում, և ի վերջո երկրորդ համաշխարհային պատերազմը այս սրանից ծնվեց, որովհետև և գերմանական նացիզմը ամբողջությամբ այս սրա արդյունքեր էր շարժումը, և
այն որ երկրորդ համաշխարհային պատերազմում նույն Հունգարիան, նույն Բուլղարիան, ուրեմն ու Ավստրիան Գերմանիային միացած, սրանք այն գերմանացիների կողմից նորից բան եղան, հա, մասնակցեցին պատերազմին։ Այստեղ մեծ դեր ունեցան այս պայմանագրերի համակարգը։ Ավելին, նույնիսկ հաղթողների մեջ շատ էին դժգոհները նույն այդ պայմանագրերի համակարգից, օրինակ Իտալիայում շատ դժգոհ էին մնացել, չնայած Իտալիան հաղթողների շարքում էր, եւ իտալական ֆաշիզմը նույնպես այս դժգոհության ծնունդն էր, այս դժգոհության հիման վրա սկզբնապես ձևավորվեց եւ աճեց։ Ու մենակ դրա վրա չէ, բայց դա շատ կարեւոր տարերից մեկն էր։ Եվ ի դեպ Հայաստանում, հայկական միջավայրում, Հայաստանում չէ, նույնպես կային մարդիկ, որոնք 40-ականներին, օրինակ գերմանացիների հետ համագործակցեցին, որոնք այս նույնը հայ ժողովրդի վրա էին տարածում, որ հայ ժողովուրդը ֆորմալ հաղթողների մեջ էր, բայց իրականում նույնպես տուժածների եւ անարդարության զոհ դարձավ այս առաջին համաշխարհային պատերազմի, եւ այդ մարդիկ այդպես էին մեկնաբանում, որ բոլոր այն ժողովուրդները, որոնք իրենց ճնշված եւ անարդարացի ոնց որ վարվելակերպի զոհ են համարում միջազգային համակարգի, իրենք պետք է միավորվեն Գերմանիայի հետ, որը այդ դրոշը բարձրացրել է հանուն արդարության, ուրեմն պայքարի։ Մի խոսքով, սա նույնիսկ հայկական միջավայրում էր։ Այսքան երկար խորացա, մի քիչ շեղվեցի թվում ամեր բուն թեմայից, որպեսզի շեշտեմ կոնտրաստը Թուրքիայի հետ։ Այս բոլորից տարբերվում է Թուրքիայինը ինչով։ Թուրքիայում հենց սկզբից այս դիմադրության շարժումը ծավալվեց Սևրի պայմանագրին, իդեմս քեմալական շարժումը, որի մասին խոսացել ենք, եւ Թուրքիան կարողացավ այնպես անել, որ Սևրի պայմանագիրը մնաց թղթի վրա։ Իհարկե միայն սեփական ուժերով չկարողացավ, բայց նախևառաջ սեփական ուրեմն դիմադրության վրա հենված։ Սրա մասին խոսացել ենք, չեմ ուզում հիմա կրկնել։ Թուրքիան կարողացավ խուսափել եւ 1923 թվականին արդեն միանգամից ասեմ, այս Սևրի պայմանագրի փոխարեն նոր խաղաղության պայմանագիր կնքվեց Թուրքիայի հետ, Լոզանի պայմանագիրը, արդեն այլ պայմաններով, ավելի մեղմված պայմաններով, այսինքն այն խնդիրը, որոնք այս պարտված մյուս ժողովուրդները դրեցին 1920-ական, 30-ական թվերին եւ սրանց հիման վրա մեծ շարժումներ աճեցին, եւ հետո երկրորդ համաշխարհային պատերազմը սրա հիման վրա ըստ էության ծագեց եւ նորից պարտվեցին այդ նույն ժողովուրդները, Թուրքիան զարմանալիորեն շնորհիվ Մուստաֆա Քեմալի շարժման կարողացավ լուծել միանգամից ըստ էության 2-3 տարվա ընթացքում, եւ դրա պատճառով Թուրքիան արդեն երկրորդ համաշխարհային, դրա պատճառով նաեւ երկրորդ համաշխարհային ժամանակ խնդիր չուներ, մնաց իդեպ դրանից հետո Թուրքիան դարձավ Անգլիայի դաշնակից, եւ երկրորդ համաշխարհային ժամանակ էլ հիմնականում որպես Անգլիայի դաշնակից էր հանդես գալիս։ Իհարկե, երբ որ գերմանացիները մի քիչ շատ ուժեղացան, փորձեցին գերմանացիների հետ մի քիչ մեղմվել, մի քիչ այսպես բաներ անել, բայց հիմնականում մնացին էլի անգլական քաղաքականության կոնտեքստի մեջ։ Արդեն իհարկե սովետական միության դաշինք ունենալուց հետո այս սա հիմա չեմ ուզում արդեն խորանում, շատ իրոք կշեղվեմ, առանց այդ է շատ շեղվեցի, բայց ուզում եմ այս բանը շեշտել, որ Թուրքիան նաև սրա շնորհիվ խուսափեց երկրորդ համաշխարհայինից, որտեղ ինքը ոնց որ այս պարտվածների գնացքից կարողացավ դուրս թռնել եւ իր արդեն ազգային քաղաքականությունը, հոգեբանությունը, գաղափարախոսությունը կառուցված չէր այս ռևանշի, այս հակա, ուրեմն վերսալյան այս սիստեմի դեմ պայքարի շուրջ կառուցված չէր, որտեղ իրենք իրենց պայքարը հենց միանգամից ծավալեցին, իրենց դիմադրությունը եւ հասան հաջողության ի դեպի տարբերություն մյուսների, որոնք միևնույն է երկրորդ համաշխարհայինում էլ պարտվեցին։ Իսկական ինձ մի քիչ շատ շեղվեցի, բայց երևի մեկ-մեկ այս բաները կարևոր են, գիտեք ինչի, որտեղ մեր գլխավոր խնդիրներից մեկը, որ մենք բոլոր մեր եւ մեր պատմությունը այդ թվում եւ ընդհանրապես մեր քաղաքական կյանքը անընդհատ շնեղ, այս մեր միայն հայկական հորիզոնի մեջ ենք նայում։ Իսկ իրական մեր բոլոր խնդիրները մեծ կոնտեքստների մաս են, ես սրա մասին շատ եմ խոսացել, սիրում եմ սա շեշտել, եւ ես մի օրինակ, որ մենք ավելի մեծ պատկերի մեջ պատկերացնենք։ Հիմա էս անցանք, էս բանը մեծ կոնտեքստը անցանք, կգանք ուրեմն Սևրի պայմանագրին, էլի տեխնիկապես հիմա մի փոքր նկարագրեմ ինչ էր դա, ուրեմն ասացի արդեն, պայմանագիր էր մի կողմից հաղթողների եւ մյուս կողմից Թուրքիայի միջև, ուրեմն հաղթողների կողմից ստորագրել են իհարկե անտանտի հետ մեծ տերությունները, դա Մեծ Բրիտանիան եւ Ֆրանսիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները նախև առաջ, բայց բացի դրանից այնտեղ լիքը այլ պետություններ կան, որ ստորագրել են, որտեղ
այդ բանը անտանտը ինքը բավականին մեծ քանակով այսպես բան ուներ, էլի բացի իր կորիզից հիմնականում, այնտեղ եւ Հարասլավյան կար, օրինակ ստորագրողների մեջ, ոչ գիտեմ, նույն Իտալիան, Ճապոնիան նույնիսկ ստորագրել էլի որպես հաղթողների կողմից, դո Պորտուգալիան, ավելի մոտ սենց ասած Թուրքիայի հետ կապ ունեցող երկրների ժողովուրդներից Հունաստանը իհարկե, նաև այդ բանը, այդ այն ժամանակ բանի Հիջազի թակավորությունը էր կոչվում, կարդեմ, թե Նեջի Հիջազի էր, արդեն Հիջազի էր, դա այսօրվա Սաուդյան Արաբիայի բանն է, հա, այն ժամանակվա անունն է, և Հայաստան, Հայաստանը արդեն պաշտոնապես որպես Հայաստանի Հանրապետություն, ոչ թե բան, այլ հենց Հայաստանի Հանրապետություն, ուրեմն Հայաստանը նույնպես որպես պետություն դե ֆակտո ճանաչված ստորագրել է այս պայմանագիրը, և մյուս կողմից Թուրքիան, Թուրքիայի պաշտոնական կառավարությունը, մենք հիշում ենք, որ Թուրքիայում այդ ժամանակ կար պաշտոնական կառավարությունը, որը Ստամբուլում էր նստում, իսկ սուլթանի կառավարությունն էր իր վեզիրներով եւ այլնով, հա, եւ կար քեմալիստական շարժումը, որը Թուրքիայի արևելքում էր գործում, հիմնական կենտրոնը ունենալով նաև Հայաստանի, Արևմտյան Հայաստանի տարածքում էր զրումում, բայց Անկարայում ավելի շուտ, հա, եւ այդ փոքրասիական տարածքներում, բայց Թուրքի դա բան չէր, դա ապստամբ շարժում էր ըստ էության, ճիշտ է, որոշակի գաղտնիք ապեր իհարկե կային այս երկուսի միջև, այնպես չէ, բայց պաշտոնապես սա ապստամբ շարժում էր համարվում, սա հիշենք անընդհատ, իսկ Թուրքիայի պաշտոնական կառավարությունը ճանաչված բոլորի կողմից, դա Ստամբուլում էր նստում, և դա այդ կառավարությունը ստորագրել է Սևրի պայմանագիրը։ Ինչ էր նախատեսվում այդ պայմանագրով, նախատեսվում էին, ու հիմա շատ չխորանամ, այնտեղ բացի տարածքային հարցերից էլի ֆինանսական խնդիրներ կային, օրինակ Թուրքիայի ֆինանսական համակարգը պետք է դրվեր դաշնակիցների վերահսկողության տակ, կային ուրեմն զինված ուժերի հետ կապված սահմանափակումներ, պետք է մոտ 50,000-ից ավել չպետք ունենար բանակ, զենքի սահմանափակումներ եւ այլն, բազմաթիվ այսպիսի կետեր, ինչ վերաբերում է տարածքային ուրեմն հարցերին, որ ամենահիշվողն են, այստեղ ուրեմն, հա, մի բան հիշենք, այդ ժամանակվա Օսմանյան կայսրության տարածքը, որ պատկերացնենք, 1914 թվի դրությամբ, որ վերցնենք, ինքը բավականին մեծ տարածքներ էր դեռ վերահսկում, չնայած տարածքների մի ահագին մասը նախկինում իր ունեցած կորցրել էր, ասենք Բալկաններում, Հյուսիսային Աֆրիկայում եւ այլն, բայց բացի այսօրվա Թուրքիայից, որ պատկերացնենք, ավելացրեք գրեթե ամբողջ մերձավոր արևելքը, այսինքն Սիրիան այսօրվա սահմաններով ամբողջությամբ, միջագետքը, այսինքն Իրաքը իր այսօրվա սահմաններով ամբողջությամբ, Իսրայելը եւ Պաղեստինը ամբողջությամբ, նաև արաբական թերակղզու, ուրեմն արևմտյան ափը, այդ որ այսօր Սաուդյան Արաբիայի մասն է, այդ բան մուսուլմանական սրբազան, ուրեմն այդ քաղաքներով Մեկայով, Մեդինայով եւ մինչեւ Յեմեն, եւ նաեւ նույն այդ արաբական թերակղզու արևելյան ափի որոշ հատվածներ, կենտրոնական մասը արդեն Թուրքիայինը չէ, Օսմանյան կայսրությանը չէ արաբական թերակղզու, բայց այս մերձափնյա մասերը, հատկապես արևմտյան, Թուրքիայիններ, Օսմանյան կայսրություններ, ֆորմալ իմաստով Կիպրոսն էլ էր դեռ համարվում Օսմանյան կայսրության մաս, չնայած օկուպացված էր փաստացի անգլիացիների կողմից դեռ 1878 թվականից, եւ որոշակի պրետենզաներ դեռ ունեին իրավական Եգիպտոսի նկատմամբ։ Այս բավականին ընդարձակ տարածքը մոտավորապես այդը բյուզանդական կայսրության սահմաններն են, որոշակի իր պատմական փուլում։ Այս բավականին ընդարձակ տարածքը դեռ Օսմանյան կայսրությունն էր, եւ այս տարածքների մասին էր խոսքը այս Սևրի պայմանագրում, հա, եւ նաեւ մի փոքր կտոր էլ դեռ եվրոպական մասում մնացել էր, Բալկանների, Թրակիան, որը հիմա էլ կա։ Ուրեմն այս պայմանագրով ինչ է տեղ ունենում, նախ եվրոպական բոլոր ուրեմն հատվածները, որտեղ թուրքական վերահսկողության տակ էին, Թրակիայում դա հիմնականում պետք է անցնեին Հունաստանին, Հունաստանին էին նաեւ անցնում գազիները այնտեղ Էգեյան ծովի, և բաններ, Իզմիրի հարցներ, որտեղ պետք է մցվեր հատուկ կառավարում 5 տարով, հետո պետք է լիներ հանրակվե, թե դա մտնի Հունաստանի կազմ, թե մնա Թուրքիայի կազմում, այնտեղ էլ այդ արևմուտքում էլ իշկար, հա, Կոնստանտնապոլսի հարցը, որը դե, հա, այս դեմասին առանձինը խոսանք, Կոնստանտնապոլսը դառնում էր միջազգային ուրեմն վերահսկողության տակ էր
մտնում, այսպես կարգավիճակ էր ստանում եւ խաղաղ կարգավիճակ էին ստանում ապառազմականացված այդ բաները, Կոնստանտինոպոլսի այդ հայտնի նեղուցները, Բոսֆորը եւ Դարդանելը, արևելքում էր ամենամեծ տարածքային փոփոխությունները, դե նախ ուրեմն այդ ամբողջ մերձավոր արևելյան տարածքները, Սիրիա, Միջագետ, Արաբիա, Պաղեստին եւ այլն դուրս էին հանվում Օսմանյան կայսրությունից եւ այդտեղ բաժանվում էր, ուրեմն Սիրիա անցնում էր ֆրանսիացիների, նաև Կիլիկիայի դեպ, այս Կիլիկիայի մասին մենք չենք հասնում խոսալ, երևի չհասնենք, սա էլ մի հետաքրքիր թեմա է, Կիլիկիան, Սիրիան անցնում էին ֆրանսիական վերահսկողության տակ, Իրաքը ուրեմն անգլիացիներին եւ Պաղեստինը եւ Հորդանանի այսօրվա տարածքը անգլիացիներին, իսկ բանի այդ արաբական թերակղզու տարածքներում ստեղծվում էր ուրեմն այդ արաբական թագավորությունը, որը հիմա կոչվում է Սաուդյան Արաբիայի թագավորություն, այն ժամանակ կենտրոնական մասն էին վերահսկում արաբական թերակղզու, հիմա անցնում էր իրաց։ Եվ Հայաստանի հարցը, այս Հայաստանին էլ ուրեմն արևմտյան Հայաստանի մի զգալի մասը պետք է անցներ ըստ Սևրի պայմանագրի, ուրեմն Հայաստանը ելք դեպիցով պետք է ուներ տրապիզոններ լինելու, Տրաբզոնը կամ Տրաբզոնը հիմնական նավահանգիստը Սևծովի այդ ափը մոտավորապես այսօրվա թուրք-վրացական սահմանից, մինչև Տրաբզոն եւ մի քիչ էլ արևմուտք, եթե պատկերացնենք, այդ հատվածը պետք է անցներ Հայաստանին, Էրզրումը ուրեմն հետո սահմանը անցնելու էր Մուշի կողքով, Մուշնել էր անցնելու Հայաստանին, մինչև Բիթլիս, Վանալիճը, ուրեմն Վանով եւ Վանով եւ այդ ամբողջ տարածքը ինչ որ այդտեղ կա։ Այսինքն արևմտյան Հայաստանի տարածքի մեծ մասը։ Եվ խոսք կար նաեւ, հա, բայց սահմանները վերջնական, էլի այս պայմանագրով այնպես էր որոշված, որ վերջնական սահմանները այս Հայաստանի, հա, սանք ընդհանուր գծերով էին որոշված, որ մոտավորապես այս պետք լինի վերջնականը, արդեն տվել էին ուրեմն արբիտրաժի, այսպես կոչված, պայմանավորվել էին, որ կողմերը կընդունեն այն սահմանները, որը ուրեմն Ամերիկայի նախագահ Վուդրո Վիլսոնը կներկայացնի, նա էլ պետք է մենակ չեր անելու բարձր գործը, այդտեղ համապատասխան աշխատանքային խումբեր ձևավորվել, որը պետք է այդ սահմանները գծեր ելնելով աշխարհագրական, ազգագրական եւ այլ տվյալներից, տնտեսական եւ այլ տվյալներից, բայց ընդհանուր այս բանը սահմանը տրված էր այդպես, որ այդ իմ ասած բանով գծով մոտավորապես Քրդստանի մասին խոսք կար, բայց էլի անորոշ բավականին, որոշվել էր, որ պետք է լինի ինչ-որ մի Քրդստան, բայց ինչ կարգավիճակով, ինչ սահմաններով, սա մնացել էր դեռ անորոշ։ Այս ընդհանուր առմամբ, շատ ընդհանուր առմամբ Սևրի պայմանագիրը, հա, մի կարևոր բան էլ էլի սրա հետ կապված ասեմ, որ այսօր մի քիչ շատ ժամանակագրական ստացվեց մեր խոսակցությունը, բայց ոչինչ, երևի ճիշտ է ինչ որտեղ։ Սա իհարկե օթիս վերսված չէր, հիմնված էր երկու բանի վրա, նախ 1916 թվականին դեռ, երբ որ Ռուսաստանն էլ դեռ պատերազմի մեջ էր, գաղտնի պայմանագիր կար, գաղտնի պայմանավորվածություն, ուրեմն երեք պետությունների միջև, Անտանտի, Ռուսաստան, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, թե ինչպես են բաժանելու թուրքական, այսպես ասած, ժառանգությունը, սա Սայքս-Պիկոյի համաձայնագիրն է, բավականին հայտնի պատմագիտության մեջ, եւ արդեն հիմքերը մոտավորապես այդտեղ են դրվել, ճիշտ է, որոշակի փոփոխությունների ենթարկվեցին, ասենք այնտեղ ֆրանսիական եւ անգլական զոնաները վերահսկողության մի քիչ տարբեր են, բայց ընդհանուր դրամաբանությունը էլի նույնն է, կոպիտ ասած Սիրիան Ֆրանսիային, Միջագետքը Մեծ Բրիտանիայի, բայց փոփոխություններ ոչակի կրած։ Արևմտյան Հայաստանն էլ համապատասխանաբար այն ինչը, որ Սևրի պայմանագրով Հայաստանին է անցնում, դա պետք է անցներ Ռուսաստանին, հենց մոտավորապես էլի նույն սահմաններով էր գծված։ Այս Սայքս-Պիկոյի պայմ և մի հատ էլ կար Սանրեմոյի կոնֆերանս 1920 թվականի, որտեղ էլի հիմնական սկզբունքները այս Սևրի պայմանագրի նախապես արդեն համաձայնված էին դաշնակիցների միջև։Ուրեմն սա ընդհանուր այս պայմանագիրը իր դրամաբանությունը։ Հիմա իհարկե այս պայմանագրի հետ կապված, տարածքային մասի հետ կապված հետևալ խնդիրը կար։ Ուրեմն ինչ վերաբերում է Սիրիայի, Միջագետքի, Արաբիայի եւ այս տարածքների, սրանք այսպես թե այնպես գրաված էին, այսինքն այսպես թե այնպես այդ պահի դրությամբ, երբ որ Սևրի պայմանագիրը կնքվում էր, դրանք Թուրքիայի վերահսկողության տակ չէին։ Դրանք արդեն
1918 թվականի դրությամբ, երբ որ դեռ պատերազմը շարունակվում էր, այդտեղ անգլական, ֆրանսիական զորքերը տարածքները մտել են, թուրքերին այդտեղից քշել են, թուրքերը նահանջել են, մինչև ուրեմն բան, այդ բուն այսօրվա Թուրքիայի, ասենք, Անատոլիայի տարածքներ, այսինքն այստեղ խնդիր նույնն է արաբիային վերաբերում, այնտեղ դեռ 1916 թվականից արաբական ապստամբություններ ծավալվել, իհարկե բրիտանացիների կողմից աջակցված եւ այսպես ասած հովանավորված, դրանք էլ Թուրքիայի վերահսկողությունից դուրս էին, այսինքն այս մասով այս պայմանագրի կետերի իրականացումը մեծ խնդիր չէր, այսպես թե այնպես, դա արդեն ֆրանսիական, բրիտանական վերահսկողության տակ էր կամ էլ արաբների անկախ այդ պետության։ Եվ թուրքերն էլ այստեղ լծակներ չունեին որևէ կերպ հակազդելու եւ այդպիսի ծրագրեր չունեին, որ փորձենք սրանք վերադարձնել։ Նրանք դրանցից ուզած չուզած այդ տարածքներից հրաժարվել էին, մանավանդ որ դրանք չէին ընկալվում որպես բուն թուրքական տարածքներ, թուրքերը այդտեղ այդքան շատ չէին ապրում, ապրում էին, բայց ոչ այդքան շատ, արաբական տարածքներ էին, տեղի բնակչությունն էլ արաբները երբեք թուրքական տիրապետությունը առանձնապես այդ շատ չեն ընդունել եւ չեն սիրել, այսինքն այստեղ խնդիր չկա, բայց խնդիր կա Հայաստանի հետ։ Երկու խնդիր կա, նախ ի սկզբանե այդ Սայքս-Պիկոյի նույն համաձայնագրով ենթադրվում էր, որ սա պետք է Ռուսաստանի բաժինը լիներ, հիմա Ռուսաստանը չկար։ Եվ այդ բաժինը, այսպես ասած, բնականորեն, ինչ որ տեղ բնականորեն, ասում էր Հայաստանին, բայց ամենամեծ խնդիրը, իհարկե դա չէր էլ խնդիրը, այն էր, որ այդ տարածքները, որոնք Սևրի պայմանագրով պետք է տրվեին Հայաստանին, դրանք չէին վերահսկվում այդ պահին ոչ Հայաստանի կողմից, ոչ ուրեմն դաշնակիցների կողմից, և փաստացի վերահսկում էին թուրքերի կողմից, այսինքն այդ տարածքները ի տարբերություն այն մյուս տարածքների պետք էր դեռ թուրքերից վերցնել, ինչպես վերցնել, սա մեծ լուրջ խնդիր էր, եւ այս խնդիրը իհարկե քննարկվել է մինչև պայմանագրի կնքումը, որտեղ երկու տարի է տևում այս պայմանագիրը, մի օրում չի կնքվում եւ երկար քննարկումներ են լինում, անընդհատ քննարկվում են այս պայմանները, այսինքն հենց նույն դաշնակիցների միջև, եւ այս խնդիրը դրվել է, այսինքն երկու տեսակ է եղել, ես նկատի ունեմ դաշնակիցների միջև, այ երկու տեսակ է եղել, մեկը այսպես կոչենք պրագմատիկ տեսակ է, որը ասել է, որ մենք թղթի վրա դրանք կարող ենք տալ հայերին, բայց ինչպես են հայերը դա կարողանալու վերցնել իրենց ուժերով, թե մենք պետք է ինչ-որ բան անենք, այսպես ասած նոր ռազմական օպերացիա իրականացնենք, պատերազմը արդեն ավարտվել է, բայց նորից զորք ուղարկենք, որը շատ դժվար էր այդ պահին, եւ լուրջ խնդիր է սա, եւ մարդիկ կային, որոնք առաջարկում էին, որ այսինքն սխալ էին համարում այս ճանապարհը, սխալ էին համարում, որտեղ իրենք չէին տեսնում, թե դա ոնց պետք է իրականացվի, սա այսպես ասած պրագմատիկ մոտեցում էր, սա խոսքը նույն դաշնակիցների միջև եղած բանավեճերի մասին, եւ մյուս տեսակետը այսպես ասած իդեալիստական տեսակետը, որը ելնում էր նրանից, որ հայերին շատ մեծ խոստումներ են տրվել դաշնակիցների կողմից առաջին համաշխարհային ժամանակ, եւ իրոք այդ խոստումները տրվել են, եւ միշտ ասվել է, որ հայկական այդ զոհաբերությունները պետք է անպայման փոխհատուցվեն, հատկապես հայկական կոտորածները, հայերը ճանաչվել են որպես, այսպես ասած, չնայած պետություն չունեցող, բայց դաշնակից, եւ այս սկզբում եւ նաեւ մասնակցել են պայքարին, ընդհանուր պայքարին, եւ մեծ զոհեր են շատ տվել այդ պայքարի ժամանակ, եւ էլի սա ենթադրում է փոխհատուցում, այսինքն ինչ որ կեր պետք է փոխհատուցվի, եւ այս դիլեման ի վերջո լուծվեց հոգուտ այս երկրորդ տեսակետի իդեալիստական տարբերակը, իհարկե սա այդ իդեալիստական, որ ասում, սա չի միայն խնդիրը, մենք հենց կտեսնենք, սա ես հենց որ բանն եմ ասում, հա, ոնց որ ավելի sense արտաքին մասը է այս խնդրի, իհարկե մենք հետո կտեսնենք, կփորձենք տեսնել նաեւ սրա այսպես ասած գեոպոլիտիկ մասը, բայց հիմա էսա։ Հիմա ուրեմն այս Սևրի պայմանագրի այդ Հայաստանին վերաբերող հատվածի իրականացման մասը իրոք լրջագույն խնդիր է դառնում, ով պետք է սա իրականացներ, այսինքն տեսականորեն երկու կողմ կարող էր լինել, կամ դաշնակիցները, այսինքն Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ ինչ որ, ասենք, չգիտեմ, մյուսները, օրինակ հույները, իտալացիները, ով որ այսպես ասած կուզենար, հա, կամ հայերը, կամ միասին։ Հիմա ինչ վերաբերում է դաշնակիցներին, եթե ռեալ պատկերացնենք, ոչ ոք այդ ժամանակ դրա իրականում չկար դրա հնարավորությունը արդեն այդ թվին, որովհետև
Տարբերս առաջին համաշխարհային պատերազմը շատ մեծ, այսպես ասած, շոկային երևույթ էր, ոչ ոք շատ հյուծիչ պատերազմ էր, պատերազմը երբ որ սկսվել էր, դա ոչ ոք չէր պատկերացնում, որ այդքան երկար կտևի եւ այդքան հյուծիչ կլիներ, ինքը աննախադեպ բան էր այդ ժամանակ։ Հա, մեզ համար մի քիչ սովորական են, արդեն մենք երկու համաշխարհային պատերազմի մասին գիտենք, միլիոնավոր զոհեր, տարիներ տևած, բայց այդ պահին դա առաջի աննախադեպ ոչ մի այլ պատերազմ դրան նախորդած, որքան էլ ասենք, օրինակ Նապոլեոնյան պատերազմները էլի շատ մեծ մասշտաբային, դրանք ոչ այդ զոհերը, այդ ուրեմն հյուծումը, այդ հյուծմանը չեն բերել պետություններին, եւ առաջին համաշխարհայինից նույնիսկ հաղթող պետությունները իրականում դուրս եկան թուլացած, եթե չասեմ փաստացի պարտված, որտեղ եթե մենք նայենք եւ Մեծ Բրիտանիայի կայսրության անկումն է այդ ժամանակվանից սկսվում, եւ Ֆրանսիայի, ճիշտ է, Ֆրանսիայի անկումը մի քիչ ավելի շուտ էր որպես մեծ տերություն սկսվել, բայց շարունակվում է, Իտալիան, որը ֆորմալ հաղթողների շարքում էր, բայց քայքայված էր պետությունը, այսինքն քայքայված էին նաեւ տնտեսություններն էին քայքայված, որը ահռելի այդ պատերազմը առաջինն էր, որը ոնց որ ամբողջ հանրային ռեսուրսը տոտալ մոբիլիզացիա էր ենթադրում ամեն ինչի, հասարակության բոլոր ընդհուպ մինչև նույնիսկ չգիտեմ, ասենք օրինակ Անգլիան, նույնիսկ սպորտը այդ ժամանակ կանգնել, որտեղ սպորտսմենների մեծ մասը ռազմաճակատ էին գնացել։ Այս օրինակն է բերում, որ պատկերացնենք ինչ ծավալ է ունեցել, ել չեմ ասում մնացած բաների մասին, աշխատանքի մասին, որ տղամարդկանց մեծ մասը ճակատում էր, եւ հիմնական ուրեմն ինդուստրիալ բաներում աշխատողները այդ ժամանակ կանայք դարձան, երեխաներն էին աշխատում, մի խոսքով, որ պատկերացնենք, եւ շատ սրված էր իհարկե նաեւ դասակարգային պայքարը բոլոր երկրներում այդ ժամանակվա ծավալվում էին բանվորական շարժումները, ձախ շարժումները, դե Ռուսաստանում օրինակ դա հեղափոխությամբ էրեց, մյուս երկրներում լուրջ ճգնաժամի, ուրեմն եւ բան դասակարգային եւ հետո քաղաքական, որոշ երկրներ դիմացան, ասենք Մեծ Բրիտանիայի պես կամ Ֆրանսիայի պես, որոշ երկրներ նո Իտալիայի պես, որը այդ ամեն ինչի այդ քայքայման արդյունքում այդեղ արդեն ֆաշիստական շարժումը ծավալվեց շատ արագ, 1922 թվականին արդեն ֆաշիզմը Իտալիայում հաղթեց, բայց մինչև այդ քաոտիկ վիճակ էր Իտալիայում, աստերության քաղաքացիական պատերազմի նախաշեմին էր երկիրը։ Եվ անեն, ուզում եմ ասեմ, այնքան հյուծված, այնքան բան վիճակ էր, եւ հակապատերազմական դրամատրությունները այնքան ուժեղ էին այդ երկրներում արդեն, այդ թվում նաեւ որտեղ դա քաղաքական այդ ձախ շարժումներն էին, այդ հակապատերազմական շարժումները նաև օգտագործում, որ ռեալ չէր, որ հիմա արդեն պատերազմը եւ վերջապես ավարտվել է, մի հատ էլ նոր ինչ-որ ռազմական քիչ թե շատ խոշոր օպերացիա իրականացվեր, հա, ասենք բանակ ուղարկեր, զորք ուղարկեր եւ այլն, այդ զորքը պարզապես կարող նույնիսկ չկրվեր, նույնիսկ Մեծ Բրիտանիայի դեպքում։ Մյուսը այն, որ այդ նույն դաշնակիցների միջև իհարկե արդեն տարաձայնություններ էին ավելանում, հա, պատերազմը ավարտել էր, ընդհանուր նպատակների հասել էին, բայց այստեղ հակասություններն էին գալիս առաջին պլան, նախ եւ առաջ բրիտանացիների եւ ֆրանսիացիների միջև հակասությունները։ Ֆրանսիացիները նույնպես ի դեպ բավականին արագ անցան այդ ճանապարհը, որ ավելի հակված դարձան կոնկրետ Թուրքիայի հետ եւ Քեմալական շարժման հետ պայմանավորվելու։ Մեծ Բրիտանացիները մի քիչ միակն էին ըստեյության մնացել, որը քիչ թե շատ հետևողական էին այս հարցում դեռևս, հա, եւ այստեղ խնդիր էր ուրեմն, որովհետեւ սա ի վերջո, տեսեք, Թուրքիայի հետ խնդիրը հիմնական առաջին համաշխարհային ժամանակ, Թուրքիայի հետ հիմնական խնդիր ունեցող պետությունը Ռուսաստանն էր, եւ Թուրքիայի հիմնական այդ ժառանգությունը այն գոնե ինչ որ վերաբերում է Հայաստանին եւ Պորսի Նեղուսներին, դա համարում է ռուսական բաժինը, հա, իհարկե Ֆրանսիան, Անգլիան տեսանք իրենց բաժիններ ունեին, բայց այն հիմնականը ռուսներն էին, եւ ռուսներն էլ հիմա խաղի մեջ չէին, եւ արդեն այդ ի տարբերություն օրինակ Գերմանիային ու խնդրի, որը Ֆրանսիային ամենահետաքրքիրը Գերմանիայի խնդիրն էր Ֆրանսիայի համար, Թուրքիայի խնդիրը այս ծավալով գոնե եւ Հայաստանի մասով գոնե այդքան կարեւոր ու հետաքրքիր չէ։ Որոշակի այստեղ շահեր իտալացիները ունեին շահեր եւ մոտիվացիաներ, բայց նրանք էլ էլի ասացի այն վիճակը չէր, որ կարողանային այդ շահերը հետապնդել զինված ուժով, այդ տարբերակներ էր քննարկում, որ միգուցե իտալական ուրեմն բանով այդ խնդիրը լուծվի, հույների վրա կային որոշակի հույսեր, դե ամեն դեպքում հույն թուրքական պատերազմը եղավ, սկսվեց, տևեց, բայց հույները ի վերջո այդտեղ պարտվեցին, չնայած ահագին հաջողությունների մի պահասան։ Մի խոսքով, չեմ ուզում շատ էլ երկարացնեմ, բայց Հայաստանի խնդիրը լուծել որևէ օտար ուժով, եթե նույնիսկ ցանկություն լիներ, անհնար է, դա նշանակում էր պատերազմ սկսել պատերազմի ավարտից հետո։
Հիմա մենում է մի տարբերակ, որ հայկական ուժով այս խնդիրը լուծվի, այսինքն հայերը իրենց ուժով այս խնդիրը լուծվել։ Եվ այս խնդիրը նույնպես քննարկվել է։ Ինչի՞ եմ սա ասում, որովհետև տեսեք, մեր հատկապես սովետական պատմագիտության կողմից ստեղծված սենց մի հատ կիսա, նույնիսկ ասեք կիսա հիստերիկ սենց մոտեցում կա, որ այ արևմուտքը մեզ այսպես ասած այդ թղթով տվեց, բայց ոչ մի իրական բան չարեց, չոքնեց մեզ եւ այլն քցեցին, իրենց դաշնակցին, միայնակ թողեցին եւ այլն։ Հիմա ես արևմուտքի, ուրեմն այսպես ասած իմպերիալիստական քաղաքականության ջատագով չեմ բնականաբար։ Եվ Հայաստանի վերաբերյալ ես գիտեք, չեմ սիրում էմոցիոնալ մոտեցում ես հարցում, այնպես դատապարտողական, ես սիրում եմ նայել բաներով, հա, ասենք պետությունների շահերով։ Բայց եթե օրինակ էմոցիոնալ գնահատական տան որևէ, ասենք պետության քաղաքականության Հայաստանի նկատմամբ, ես ասեմ ամենաբացասական էմոցիան օրինակ իմ մոտ ֆրանսիական քաղաքականության նկատմամբ։ Եթե էմոցիաներ տան, ես ասում եմ, ես չեմ սիրում, սխալ եմ դառնում, բայց եթե նույնիսկ տեսեք ռուսականի նկատմամբ, չէ՞ ֆրանսիական, այն ինչ որ օրինակ ֆրանսիացիները գիրիկայում արեցին հայերի հետ, ցավոք մի քիչ մեր թեմայից դուրս է, ես դրա համար մտածում եմ մի օր անդրադառնամ, թե չէ այս թեմային, հա, որպես հավելը։ Ինչ որ արեցին, հենց այդ էմոցիոնալ տեսակից եւ ամենատգեղն էր, ամենատգեղ վարքն էր, շատ ավելի տգեղ նույնիսկ էլի էմոցիոնալ տեսակից, քան ինչ որ ռուսները այստեղ արեցին, որտեղ նույնիսկ իրենք չզգուշացրեցին Կիլիկիայի հայերին, որ իրենք արդեն պայմանավորվել են Քեմալիայից եւ Կիլիկիայից դուրս են գալիս, նույնիսկ չզգուշացրեցին, որ այդ մարդիկ պատրաստվեն դրան եւ չթողեցին, որ հայերը կազմակերպվեն, զինվեն եւ գոնե սեփական ուժերով փորձեն պաշտպանվել։ Իհարկե էլի Երևան այդ ինքնապաշտպանության փորձերը, բայց ֆրանսիացիները դրան որևէ կերպով չաջակցեցին եւ ըստ էության թողեցին պարզապես գնացին։ Չնայած որ հայերը բավականին օգնել են, հայկական լեգիոնն է մասնակցել կռիվներին Ֆրանսիայի կողմից, ոնց որ Ռուսաստանի կողմից կամավորական շարժում կար ստեղծում։ Բայց ուզում եմ ասեմ, այս մի բան է, բայց այս կոնկրետ այս հարցում, Սևրի պայմանագրի հարցում, այստեղ որևէ խնդիր, որևէ իրականում պրետենզիա գոյություն ունենալ չի կարող։ Հիմա նաև կտեսնենք թե ինչու։ Եվ այս սովետական պատմագիտության այս խարոշչությունը, այս դիմ ասած հիստերիզմի հասնող այս բանը, ինքը մի խնդիր ունի, մի նպատակ ունի՝ թաքցնելու մեզ այն ձեն ճշմարտությունը, եւ սրան մասին մենք հետագայում մանրամասն կխոսենք, այսօր արդեն չենք խոսնի, այն ճշմարտությունը, որ Սևրի պայմանագրի հիմնական արտաքին բանով, հա, ներքինը մի կողմ թողած, արտաքին հիմնական գործոնը, որը բերել է այդ Սևրի պայմանագրի տապալման եւ նրան, որ ըստ էության այդ մեծ սահմաններով Հայաստան չստեղծի, Ռուսաստանն է, ռուսական քաղաքականությունն է եղել։ Ես չեմ վերցնում Թուրքիան, Թուրքիան բնականաբար պետք է դրան փորձեր դիմադրեր, հա, այդ բանից դուրս է, բայց մյուս արտաքին ուժերից հիմնական այն ուժը, որը տապալել է այդ պայմանագիրը, Ռուսաստանն է եղել։ Եվ որպեսզի սա թաքցնեն, այն ռուսերեն ասացված կա՝ «Վալի զբալնո գալավի նա զդարով»։ Այսինքն բառացի եթե թարգմանենք, հիվանից, հիվանդից շարը գցել առողջի վրա։ Փորձում են ուրեմն այս Սևրի պայմանագրի շուրջ հակաարևմտյան սենց ինչ որ մի հատ բան ստեղծել, որ այս դեպքում լրիվ ադեկվատ չի։ Ես ելեմ ասում, լիքը այլ դեպքեր կան, որտեղ կարելի է քննադատել Հայաստանի հայկական հարցում եւ Ֆրանսիայի քաղաքականություն եւ Մեծ Բրիտանիայի քաղաքականություն եւ ԱՄՆ քաղաքականությունը, շատ ավելի լավ առիթներ կան։ Սա հաստատ այդ առիթը չի, սա լրիվ այլ պատմություն է։ Հիմա ուրեմն նաեւ հասկանանք, թե այս ասացի այս խնդիրը նույնպես քննարկվել է, ուրեմն որ արդյոք կարող են հայերը իրենց ուժերով այս բանը խնդիրը լուծել, այսինքն Սևրի պայմանագրով սահմանված այդ սահմանները հասնել։ Եվ սրան մասին բաց խոսվել է հայերի հետ, օրինակ ես կա բանում Ավետի Սահարոնյանի հուշերում, Ավետի Սահարոնյանը հենց մեր Հայաստանի Հանրապետության պատվիրակության ղեկավարներ, գիտեք նաև գրող է հայտնի եւ դաշնակցության անդամ, պատվիրակության ղեկավարներ, որը ուրեմն 19 թվից Եվրոպայում էր եւ այս ամբողջ պրոցեսին Սևրի պայմանագրի նախապատրաստման մասնակցել է որպես Հայաստանի պատվիրակության ղեկավար, կգնեմ եւ ստորագրել նաեւ որպես Հայաստանի Հանրապետության պատվիրակություն, այսինքն Հայաստանի Հանրապետության անունից։ Եվ իր հուշերում հուշեր ունի, բանա Սարդարապատից դեպի Սևր եւ Լոզան կոչվում է այդ հուշերը, որտեղ այս պրոցեսների մասին լավ մանրամասն գրում է, եւ ինքը այդտեղ հիշատակում է մի խոսակցություն 1919 թվականի աշնան վերաբերող խոսակցություն,
Եթե հանկարծ չեմ սխալվում, բայց սովորաբար չեմ սխալվում այս հարցերում, ուղղակի միշտ մեջս այս բանը կա էլի, մտահոգություն, որ կարող է հանկարծ մի քիչ այս կողմ ենք սխալվում։ Համենայն դեպս այդ չի եղան, բովանդակությունը այս խոսակցության անգլիական ներկայացուցիչ չի հետ, հենց այս պայմանագրի շուրջ, եւ պարզ հարցեր է տրվում Ահարոնյանին այդտեղ, որ եւ պարզ ասվում է, որ մենք կարող ենք ձեզ պայմանագրով, իրավական իմաստով տալ այս սահմանները, այսինքն այն ինչ որ դուք ուզում եք Արևմտյան Հայաստանում, այս սահմանները մենք կարող ենք տալ։ Հա, իհարկե այնտեղ հայերի մեջ օրինակ բան կան շատ ավելի մաքսիմալիստական մոտեցումներ այդ ծովիսով Հայաստանն, ասենք Կիլիկիայից մինչև բան, բայց Հայաստանի Հանրապետության պատվիրակությունում որոշակի իմաստով ավելի չափավոր պահանջներ ներկայացվում, մոտավորապես այն ինչ որ Սևրի պայմանագրով ստացանք։ Եվ ասենք մենք դա կարող ենք տալ, պատրաստ ենք տալ եւ գնահատելով ձեր մասնակցությունը պատրաստ ենք, բայց մենք ասում ենք, որ մենք գոնե ինչ վերաբերում է Բրիտանիային, մենք չենք կարող այդտեղ զինված ուժ ուղարկել, չենք կարող դա Թուրքիայից գրավել, չենք կարող, հնարավորություն դրա չունենք։ Դրա համար դա դուք պետք է անեք, կարող եք արդյոք դուք դա անել ձեր ուժերով, հարց է տալիս, եւ Ահարոնյանը ասում է, դե գիտեք, մենք ունենք բավականին լավ բանակ, 40,000-անոց բանակ, ունենք լավ սպաներ, եւ մենք այո, կարող ենք այդ խնդիրը լուծել, եթե մեր բանակին, սա ես ասում եմ, բառացի ինչ որ Ահարոնյանը գրում է իր այդ հուշերում, գրեթե բառացի վերաշարադրում եմ, եթե դուք մեզ տրամադրեք զինամթերք, որտեղ մեր բանակը զինամթերքի պակաս ունի, հանդերցանք, ռազմական հանդերցանք, եւ բան պարենավորում, ասենք կոպիտ ասած ընտելիք բանակի համար, ռազմական պարենավորման մասին է խոսքը, այս դեպքում մենք այո կարող ենք սեփական ուժերով իրականացնել այդ ուրեմն բանը Արևմտյան Հայաստանի ազատագրումը, շատ լավ, եւ պայմանավորվում եմ, որ այո, զենքը կմատակարարվի, սա անգլացիների կողմից այս խոստումը արվում է եւ իրականացվում է, որտեղ 1920 թվականին իսկականից հայկական բանակը ստանում է այդ անգլական զենքերը եւ զինված է լինում անգլական զենքերով, հանդերցանքի հարցը նույնպես լուծվում է, անգլական ֆորմաներ էին հագնում, եւ դա շատ, այսպես երբ որ թուրքը հայ-թուրքական պատերազմի ժամանակ թուրքերի համար շատ այնպես բաներ էր, որտեղ թուրք զինվորները շատ վատ հագուստներ ունեին, եւ երբ որ հայ զինվորներին տեսնում էին այդ լավ հագուստներով, անմիջապես արդեն գերի վերցնելով խլում էին իրենց ցնցոտիները, տալիս էին, վերցնում էին այդ լավ հագուստները։ Իսկ մատակարարման հարցը, ասում եք, լուծենք, այնտեղ կար Ամերիկայի այդ օգնության կոմիտե, որը որբերի հարցերով էր զբաղվում, ասում է, այդ Ամերիկայի օգնության կոմիտեի միջոցով կլուծենք, այսինքն պարենավորումը բանակի կգա այդ այսպես ասած ալիքով, այս երեք հարցերն են լուծում են, մնացած ասում է դուք արդեն պետք է անեք։ Հա, եւ հարցում են, ասում է, բայց այնտեղ կա քեմալական շարժում, արդեն 19 թվականի աշնանը դրա մասին հայտնի էր, արդյոք դուք համարում եք, որ դուք կարող եք պատերազմով այս խնդիրը լուծել, քեմալնեցիների խնդիրը լուծել, Ահարոնյանն ասում է, այո, որ մեր տվյալներով այդ շարժումը այդքան ուժեղ չի, թույլ է, եւ այդտեղ խնդիր պետք է որ չլինի։ 19 թվականի վերջին իրոք շատ ուժեղալ չէր քեմալական շարժումը, բայց իհարկե չգիտեմ Ահարոնյանի գնահատականը ինչի վրա հենված է, այլ մի խոսքով էս է եղել խոսակցությունը, էս է եղել պայմանավորվածությունը, իհարկե սա միակ խոսակցությունը չի եղել, ես որպես օրինակ եմ բերում, եւ էս բոլոր պայմանները կատարվել են, այսինքն ամեն ինչ եղել է էս դեպքում շատ բաց, շատ պարզ, ոչ մեկ ոչ մեկին չի խափել, պարզ ասվել է, որ դուք ձեր ուժերով պետք է անեք, մենք իրավական մասը պատրաստ ենք բանանել, ապահովել, պատրաստ ենք այդ ռազմական օգնությունը այս բոլոր կետերով ցուցաբերել եւ իրոք ցուցաբերել են, մնացած դուք ձեր ուժերով պետք է անել, էս է եղել, ուրեմն, եւ այստեղ ինչպես տեսնում եք, ոչ մի դավադրություն հայ ժողովրդի դեմ չկա, ոչ մի անազնվություն չկա, ոչ մի անարդարություն չկա, այս կոնկրետ տվյալ դեպքում շեշտում եմ, հարցը նրա մասին չի, որ բոլոր դեպքերում, ասենք բրիտանական կամ ֆրանսիական, առավելևս ֆրանսիական քաղաքականությունը հայերի նկատմամբ եղել է այսպես մաքրամաքուր, բայց այս դեպքում ոչ մի պրետենզիա լինել չի կարող արևմուտքի, որտեղ Անգլիային, հա, տվյալ դեպքում ոչ մի չկա, իրո ոչ մի պրետենզիա այդտեղ չկա, եւ պրետենզիա այդտեղ արդեն գալիս է մեզ, որտեղ այդ մնացածը արդեն մեր խնդիրն է, մենք կարողացինք դա իրականացնել, թե չէ։ Բայց հիմա այս մեր մասի մասին դեռ չեմ ուզում խոսեմ, որպեսզի ուրեմն ավարտենք
այսօր երևի արդեն։ Հա, մի փոքր էլ խոսենք իհարկե այն բանի մասին, թե ի վերջո ասենք ինչի համար էր օրինակ նույն մեծ Բրիտանիային ինչով էր ընդհանրապես հետաքրքիր այս հայկական մեծ սահմաններով հայկական պետության ստեղծումը, ընդհանրապես իրենց դա բացի այդ իմասած իդեալիստական մոտեցումից, հիմնավորումից կարևորություն ուներ, թե չուներ։ Իհարկե ուներ, այսինքն բրիտանական քաղաքականությունը իդեալիզմից ամենահեռու քաղաքականությունն է աշխարհում, անկախ նրանից, թե ինչպես են հիմնավորում, և չեն չարաշահում, իրենք երբեք իդեալիզմը չեն չարաշահում, ի տարբերություն նաև ամերիկացիների, որոնք շատ են չարաշահում, իրենք էլ իդեալիստ չեն իհարկե, բայց չարաշահում են, ֆրանսիացիներն են ահավոր սիրում գեղեցիկ խոսքերով ամեն ինչ փաթեթավորել, սովետական միություններ սիրում շատ, ռուսներն էլ են սիրում ընդհանրապես, հատկապես ցարական ռուսաստանը, բրիտանացիք այդ ամենից քիչ են չարաշահում։ Դրա համար ի դեպ բոլոր այս պետությունների մեջ, եթե ուշադրություն դարձեք, հայկական ցեղասպանության հարցը հենց բրիտանացիք ընդհանրապես չեն արծացել երբեք, որտեղ իրենք չեն այդ թեմաներով իրենք այսպես ասած չեն զբաղվում։ Եվ իհարկե Բրիտանիայի համար այստեղ ոչ մի խնդիր չկար, եթե ստեղծվեր այդ հայկական պետությունը, այլև դա բրիտանական շահերից բխում էր, ինչու՞, որովհետև բրիտանական ամբողջ քաղաքականությունը 19-րդ դարում եւ 20-րդ դարում եղել է շատ պարզ այս տարածաշրջանում խոչընդոտներ ստեղծել Ռուսաստանի դեպի հարավ, դեպի արևելք ծավալվելու ճանապարհին, իսկ այդ սահմաններով Հայաստանը բնականաբար լինելու էր ռուսական ծավալման ճանապարհին, մի հատ խոչընդոտ բառը չեմ ուզում օգտագործեմ, լավ բառ չի ինքը, սահման, լավ, ասենք սահման խնդիր է լինելու, որովհետև մի բան է, երբ Ռուսաստանը Թուրքիայի դեմ պայքարելով եւ հայկական հարցը արծարծելով շահագործելով փորձում էր այստեղ մտնել եւ այս ուրեմն արևմտյան Հայաստանը գրավելով ծավալվել դեպի մերձավոր արևելք, բայց մի բան է, երբ որ այստեղ ստեղծում է հայկական պետություն, որի դեմ մեծ հաշվով Ռուսաստանը տենց ոչինչ չի կարող ներկայացնել, ինչ որ մի պրետենզիա շատ մեծ, ասենք չես կարա տեղ ասել քրիստոնյաների ճնշում, օրինակ եւ այլն, եւ այդ ըստ էության դառնում է ռուսական ծավալման ճանապարհին եւս մի սահման, որը բրիտանական քաղաքականության մեջ այսպես ասած իդեալական ներգծվում է, Հայաստան կլինի դա, թե ասենք այլ տեղերում կլինեն նման պետություններ, սա ներգծվում է, եւ այս է խնդիրը, որ բրիտանացիք հստեցան ամենա ասենց բանն են եղել, հետևողականն են եղել այս հարցում։ Իհարկե Բրիտանիայի համար շատ մեծ տարբերություն չկար, թե այդ դերը կկատարի Հայաստանը ենթադրյալ, հա, թե օրինակ ասենք Նոր Թուրքիան, բայց ասենք իրենք պատրաստ էին հայերին այս շանսը տալ, օգնել այս շուտով, դե այդ արդեն այդ մնացածը ասեցի թե ինչու, հա, բայց երբ որ դա չստացվեց, երբ որ քեմալական շարժումը հաղթեց, արդեն այո, դրանից հետո բրիտանացիք այս նույն դերը, ինչը որ ենթադրելի էր անկախ եւ միացյալ Հայաստանի համար, գիտեք այդ դերը ինքը օբյեկտիվորեն էր լինելու, այսպես թե այնպես, անկախ մեր ցանկությունից, այդ դերը անցավ հենց նույն Թուրքիային, արդեն Նոր Թուրքիային, ազգային Թուրքիային, քեմալական Թուրքիային, որի հետ արդեն 20-ականների վերջից բրիտանացիք զարգացրեցին հարաբերությունները, բայց ելի շեշտեմ ամենավերջինը, ամենավերջին են այդ անտանտի երկրներից, որովհետև առաջինը ռուսները քեմալիստների հետ պայմանավորվեցին, հետո ֆրանսիացիները եւ ամենավերջում անգլացիները, այս է խնդիրը, եւ այսքան է երևի այսօր մի քիչ շատ ստացվեցին թեմաները, խիտ ստացվեցին, բայց ելի լիքը բան մնաց այս թեմայից խոսելու, դեպ, եւ մենք ուրեմն պետք է այս թեման շարունակենք, ես ուզում եմ, որ թեկուզ եւ մի քիչ բան ենք անում, այսպես դանդաղեցնում ենք մեր ընթացքը, բայց երևի կարևոր է, երևի չէ, հաստատ կարևոր է մի քիչ ավելի sense ծամենք այս թեման, որովհետև այստեղ լիքը, ինչպես տեսնում եք, բաներ են բացահայտվում, լիքը կարևոր առանցքային կետեր կան հասկանալու համար, ընդհանրապես ոչ միայն 1920 թվի, այլև ընդհանրապես ինչ իրականության մեջ ենք մենք, մեծ միջազգային քաղաքական ինչ իրականության, ինչ կոնտեքստի մաս է այս մեր հայկական խնդիրը, եւ կշարունակենք մյուս անգամ, որպեսզի տեսնենք նաեւ այս ռուսական դիրքորոշումը, տեսնենք նաև մեր ներսի դիրքորոշումը այս խնդիրներին, բայց արդեն երևի հասկացաք, արդեն երբ որ խոսացինք, թե ինչու համար էր սա ընդունելի եւ դրական ծրագիր բրիտանացիների համար, արդեն երևի այսքանից էլ պարզ է, թե ինչու սա բացարձակապես անընդունելի էր ռուսական քաղաքականության տեսակետից, անկախ բոլշևիկյան կլինի, թե ցարական, թե չգիտեմ ինչական։ Շնորհակալություն, կներեք, եթե մի քիչ էլի այսօր շատ
Հա, ասենց միգուցե խառը լավ չգիտեմ, կհանդիպենք մյուս շաբաթ։